Մենք հստակ եւ ես ինքս էլ չեմ խորշում եւ ասում եմ, ես Հայաստանի ապագան տեսնում եմ, չեմ կարող երաշխավորել դա կստացվի թե չի ստացվի, բայց տեսնում եմ օրինակ Եվրոպական միությունում։ Ես Հայաստանի ապագան տեսնում եմ արևմտյան արժեքներով։ Ես չեմ հերքում, չէ՞, դա պարզ ասում եմ։ Հիմա, եթե այդ ճանապարհով գնալու, այս ուղով գնալու ճանապարհին մարդիկ ասում են, որ կա դավաճանություն, ես ունեմ հիմք մտածելու, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանում է ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, այլ դավաճանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Էդ է այդ մարդկանց մտածելակերպը։ Սրա մասին եմ ուզում Դաշնակցության ասածը դա է, այսինքն Իմ կարծիքով ես այդպես եմ մեկնաբանում։ Տեսեք, իմ կարծիքով, շեշտում եմ, իմ կարծիքով, իմ պատկերացմամբ այս պահին, այո, կարող են սեփական կարծիքով։ Ես կարող եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված իմ սեփական կարծիքը արտահայտել այստեղ, որ ում է դավաճանում, ինչ նկատի ունի Արծվիկ Մինասյանը, ում է դավաճանում, դավաճանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, թե ում, այ այստեղ է պետք պարզ ասել։ Դրա համար ես այդ հարցը խոստանում եմ պարտադիր հանրային ուղիղ եթերում վարչապետին այդ հարցը տալ եւ թող վարչապետը պատասխանի։